ջան, խիչ շուտ ասում, որ պապայիս մոտ հյուր է գնացել ոստիկանություն։ Կասեի շուտ բաց կթողեր։ Մերսի Սարինե ջան։ Արա, ոնց չէինք ֆայմել, որ Ալիբարյանը պապատա, շատ նման եք։ Բայց սա ասում որ դեմքով մամայիս եմ նման։ Ուղեղով։ Իսկ թվում աղակի դուք շատ անբախտ եք։ Դրա համար էլ ոչ մի բանում ձեր բախտը չի բերում։ Այդ դեպքում ձեզ կօգնի իմ բախտագուշակ հորքուրը։ Ինչ? Հորքուրդ բախտակուշակա։ Հա, որ բախտը բերում է գուշակում է։ Հաջորդը։ Ստեղ եմ։ Հա, վայ, ինչ պրոբլեմ ունես, տղա ջան։ Ես սիրարված եմ մի աղջկա, ում երբեք չեմ տեսել։ Մի ասա ոչ մի բան, ես ամեն ինչ գիտեմ։ Դու սիրում ես մի հատ աղջկա, ում կյանքում չես տեսել։ Բայց մի րոպե։ Ոնց ես սիրում, որ չես տեսել։ Դե ես իրան տեսել եմ Goodwin-ի լայվ կազինոյով։ Ինքը դիլեր է աշխատում այնտեղ։ Վсё, հասկացա, կազինո, դիլեր, մտել ենք, ներսն ենք, տուզը բաց, չէ, վալետը դու ես Ազիզ, ուրեմն հետո հաջորդը դամա է բացվում, բայց մի րոպե, դաման փակա։ Չէ, Ազիզ, դու պետք է ուրեմն մի 3 վայրկյան իր աչքերի մեջ նայես, որ ձեր սերը պտուղ տա։ Բայց հենց խնդրեմը դա, որ ես Վիկային չեմ կարող գտնեմ։ Ազիզ, մի րոպե էլի։ Դու պետք է ամեն ինչ անես, որ իրան տենաս։ Թեկուզ գնա Goodwin-ում աշխատանքի ընդունվիր։ Շնորհակալ եմ, ինչ պետք է տամ։ Ազիզ ջան, ամոթ չի բա, շատ ամոթ է, ինչ գումարային թեմաներ ենք հիմա մենք ստեղ քննարկում։ Ինձ աստվածատուր ինչ որ բան է, որ ես չեմ կարա գումար ասեմ։ Ինչ, սրտավետատուր, գոնե մինիմալ աշխատավարձի չափով։ 68000 դրամ, այսինքն։ Չէ, կառավարությունը նոր օրենք ընդունել, հիմա 75000 դրամ է։ Բայց մոտս քեշ չկա, քարտով ստանում եք։ Ես տենց էլ գիտեի։ Դե ես գուշակ եմ, չէ՞։ Նա ասեց, որ այդ աղջիկը քո համար չի, ավելի մոտիկ մանգաս։ Չէ, ասես որ պետքա Goodwin աշխատանքի ընդունվեմ ու 3 վայրկյան նայեմ աչքերի մեջ։ Հիմա ոնց պետքա ընդունվեմ աշխատանքի։ Օրինակ կարաս գնաս պահակ ընդունվես։ Ահա, արդեն հասնում եմ գործի տեղ, հեսա կմտեմ բարի ուսյալ։ Հա, գնացիր տուն Վալիկ ջան։ Բարև ձեզ, ես Ազոյան Հովանեսն եմ, եկել եմ Goodwin-ի համար գովազդի։ Հաջողություն, Հովիկ։ Իսկ եթե Արսեն Գրիգորյան։ Վալիկ ջան, գնա տուն։ Բարև ձեզ, ես օպերատոր եմ, եկել եմ օնլայն կազինոների մասին ռեպորտաժ Բա նկարել։ կամերա տուրա։ Վալիկ ջան, գնա տուն։ Ուր։ Ես տեղ եմ աշխատում։ Դու ստե չես աշխատում։ Գիժես ա, Վալիկ ջան, գնա տուն։ Բարև ձեզ, մամաս էստեղ աշխատում, կարող եմ մոտը գնալ։ Գնա տուն, Վալիկ ջան։ Գնդապետ մայոր լեյտենանտ Կալպակյան, դեպքը որտեղ է տեղի ունեցել։ Ստեղ Վալիկ ջան։ Ես էլ չաշխատես, դիլերել չեմ կարող աշխատեմ, որտեղ մենակ աղջիկ են ընդունում։ Ինչ դժվար է տղա լինելը։ Ինչ ասեցիր։ Սարինե հանի շորերդ։ Լավ։ Ստեղ չէ։ Սենյակը գնա։ Ինչ լավ է պահոկապետը ստեղ չէր, թե չէ էլի գոռալու էր բալիկ։ Բալիկ։ Ինչ ես տխուր Երևանց։ Դու գոնե քո շորերով ես։ Չէ, տողակի սիրահարվել եմ։ Գիտես Երևանց, մենք չենք կարա միասին լինել։ Չես խալ հասկացա, ուրիշ եմ սիրում, դու չես ճանաչի։ Բախ ես տխուր, կարող է որ ինչ ես սիրում դրա համար։ Աղ չէ, Սարինե, ուղղակի չեմ կարող այդ աղջկան ասեմ, որ սիրում եմ քեզ։ Բայց դրա մեջ ինչ կա։ Ես որ մի աղջկա սիրում եմ, միանգամից ասում եմ։ Սարինե, դու աղջիկ ես։ Վայ հա, սա վես շորերից է։ Քիչ է գեշեմ հիմա լրիվ տղա եմ դարձել։ Ուզում ես ին վրա փորձի ասա, որ սիրում եմ քեզ։ Ես քեզ սիրում եմ։ Մերի չէ, ես ինչ որ դու։ Ես ամեն ինչ ճիշտ հասկացա, ես ուրախ եմ ձեր համար։ Ես Սարինեն չեմ սիրում։ Որովհետև գեշ եմ։ Դու իմ ընկերոջ զգացմունքների հետ ես խաղում։ Ինչի համար։ Որ իմ ընկերուհուն խաբել ես, ով որ չես օգնում նենց անենք Արտուր այդ Վիկային մոռանա։ Դու խի չափ հալախեցիր, քո տեղ արդեն ստացած էր։ Երևան դու հավատացյալ չես։ Չգիտես որ մի թուշը տապտակում եմ, պիտի մյուսն էլ դեմ տաս։ Շնորհակալ եղի, թե չէ դժոխք կգնայիր։ Մերսի։ Վալիկ։
Բոլիկ, Ուրիշի դժբախտության վրա չեն ծիծաղում, վերջ-վերջո ձեր ընկերն եմ։ Չէ, դու մեզ ինչ ընկեր։ Դու մեր ընկերուին ես։ Ձեզ ինչ կա։ Դուք չեք սիրում մեկին, ով չգիտի դրա մասին։ Մենք քեզ շատ լավ հասկանում ենք։ Դե որ հասկանում եք, օգնեք ձեր ընկերոջը։ Նայ, նա թույն միտք ունեն, որ անես, Վիկան հաստատ քեզ կհավանի։ Ինչ անեմ։ Գնա շորեր փոխես, ի՞նչ է վիճակ։ Լավ, լսի։ Ես քեզ կօգնեմ, բայց դու ինձ պիտի օգնես, որ մերի սրտին հասնեմ։ Դե հասել ես էլի նույն տանն եք ապրում, ես քո տեղը լինեի վաղուց կասեի։ Հեշտ ես խոսում, ոնց ասեմ, որ գիտեմ ուրիշի ասիրում։ Ուրիշի։ Իմ ասիմ, ով է այդ տղեն։ Ով է այդ ուռոդը։ Ես եմ զարմանում, ոնց կար այդ ուռոդին սիրի։ Ով է ճանաչում ես։ Ինչ ծևի տղա է։ Մի խոսքով հանցագործ տիպա այս վերջերս условно են տվել։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, ես ձեզ ցույց տվեցի, թե ինչպես հարսանիքի ժամանակ արտասվել, որ ձեր տուշը չծորը։ Մինչ հանդիպում։ Սարին էլ չգիտեմ ինչ անե, որ Արտուրը նկատի, որ իրան եմ սիրում։ Ինչ ես արել, որ չի նկատե։ Օրինակ տան դրան դեմի գորգը փոխել եմ սրտիկ եմ առել, բայց ինքը չնկատելով իր ցեղոտ ոտքերն է զրփում իմ սրտի մեջ։ Միշտ իր շորերը լվանում եմ, հորթուկում եմ, դասավորում եմ, բայց չի նկատում։ Ոնց չի նկատում։ Մենակ մի անգամ համարյա նկատեց։ Մերի մի հատ հաց տուր էլի։ Ես տենց էլ մտածում էի։ Սիրտ։ Իսկ աղա մյուս անգամ քյափը փորձես։ Алло. Да, Нурлан. Ты уже в Ереване, да? Я тебя через 20 минут встречу. Хорошо. Արդ, այս նոր բերած դիդայի բանալին չես տեսել։ Ապեր ավտոս պետք էր առավոտը, հեն տվիչ լսեցի, վերցրել եմ։ Ախպեր դե շուտ արի Ղազախն ա եկել, պիտի ավտոն ցույց տամ։ Կլինի այսօր ցույց չտաս։ Խե ինչ ա եղել, բան ա եղել ավտոյին։ Չէ, ախպեր ավտոյին բան չի եղել, ոչ խազել եմ, ոչ խփել եմ, ոչ ինձ են խփել։ Պրոստը ավտոն պլաշատկա են տարել։ Հա, լավ ա։ Ոնց պլաշատկա են տարել։ Ախպեր դե քշելու տեսա, որ գային ինձանային, ես էլ պրավաճում եմ։ Ավտոն անջատեցի, մտա բագաժնիկը։ Բա հետո։ Դե հետո ինչ, գացի ոնց էր էվակուատել վրա տանում։ Երևի պլաշատկա։ Արայ։ Ես պլաշատկի փող չունեմ, արա։ Լավ, մի բան կմտածեմ հեսա։ Ерван, почему я оделся в это? У вас какой-то национальный праздник? Да, Нурлан Джан, у нас день Далалов. В этот день у нас в авторынке все одеваются в праздничные костюмы. Как у вас в Хэллоуине? Ты стой здесь, я сейчас разрешение спрошу и пойдем. Պարոն լեյտենանտ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ԿԳՄՍՓՓ նախարարությունից եմ։ ԿԳՄՍՓՓ-ն որն է։ Կրթության, գիտության, մշակույթի եւ փորձի փոխանակման։ Ուրեմն Ճապոնիայից ստուգող ա եկել, պիտի Էնտիդան նայի։ Ինչ ստուգող է որ։ Ախպեր իրանց մոտ լսել եմ, որ ճապոնական ավտոները բերում են Հայաստան աճ ղեկից փոխում են ձախի։ Իրանք էլ տարիներով աշխատում են, չեն կարող միանգամից ձախ արտադրեն։ Եկել է նայի, էլի փորձի փոխանակման համար ա եկել։ Թողա նայի։ Նուրլան, Konnichiwa, Shinji Kagawa, Hiroshima Nagasaki, Sushi, Suzuki։ հոյ բոյ։ Գնանք հանանք։ Գնացինք։ Друг, эта машина высшего класса. Машина доктора-хирурга. Из дома в операционную и обратно. Смотри, мяч машина. Сиський салон. Второе место занимает в мире. А первый, наверное, Герас, да? Не, Мерседес. Очень надежная машина. Пошли. I'm sorry, I don't speak English. Ерван, кто это? Это, наверное, эмигрант из Японии. Нелегально перешел в армяно-японскую границу. А ты, сволочь поганый, нелегально в нашу страну забрался. Казахачный, кнопку джарты. А почему его большие глаза? Это, наверное, из-за климата-контроля. Очень хорошая машина, я же говорю. Вон отсюда. Все, Нурлан, заводи машину. Давай, поехали.
Պարոն լեյտենանտ, դարպասները բացեք, այն ավտոն պիտի իզոլացնենք։ Ինչի համար։ Այդ աչի զաղ տեղափոխելիս մուտացիա առաջացե կորոնայի, պիտի հիմա վաղը արտահայտ նիստ հրավիրենք նախարարությունում, արգել ենք ավտոները աչից զաղ տեղափոխել, ավտոները 1.5 մետր դիստանցիայով քշեն ու դիմակներ կրեն, փակ տարածքներում։ Որը հիմա փակ տարածքներում դիմակներ որտեղից դիմակ մեզ դրա ճարենք։ Մի խոսքով դարպասները բացի։ Լավ, կվարես։ Քարամյան լոբա։